Սիրելի հայրենակիցներ, ցանկացած օրենք, որ բերվում է, ինքը ունենում է որոշակի քաղաքական նպատակ, մանավանդ սենց բարձր հնչեղությամբ օրենքները։ Օրինակ, հաջորդ օրենքը, որը քննարկելու ենք, ակնհայտ ունի քաղաքական նպատակ։ Հիմա փորձենք հասկանանք, ինչ նպատակ է հետապնդում այս որոշումը, այս օրենքը, եւ ինչու ինքը ծնվեց հանկարծ։ Մարդիկ հպարտանում էին, ասում էին, գազելներ այլևս չկան, ժողովուրդը ուրախ, գալիս է, գնում է, վճարում է, երջանիկ է, պատրաստ է 150 դրամ վճարի, երջանիկ ավտոբուսով, ուրախ ավտոբուսով երթևեկելու համար։ Բայց եթե ժողովուրդը ուրախ է, երջանիկ է, գնում է ուրախ ավտոբուսի համար վճարում է, այս օրենքի անհրաժեշտությունը որտեղից առաջացավ։ Որոնք տրամաբանական կլիներ, եթե զեկուցողը վիճակագրություն բերեր, ասեր, Երևան քաղաքում տրանսպորտի գինը 50%-ով թանկացնելուց հետո արդյոք մեր քաղաքացիները դրանից բավարար են։ Եվ դա հետո արդեն տրամաբանական կլիներ ասել, քաղաքացիները բավարար են, գոհ են ծառայություններից, կան ուղղակի վատ անպատասխանատու քաղաքացիներ, իրանց պետք է պատժենք։ Կամ դրանից ելնելով, ուրեմն թանկացումներից հետո ոչ միայն իրանք են գոհ, այլ նաև եկամուտներն են շատացել քաղաքային, համայնքային բյուջե, եւ այդ ավելյալ եկամուտներից քաղաքի կյանքը ավելի բարելավվել է։ Չկա տենց բան, չի բերվել։ Հետևաբար իրանք էլ են հասկանում, որ իրենց այսպես կոչված ռեֆորմը, ինչպես եւ մնացած բոլոր ռեֆորմները, խայտառակ կերպով ձախողվել են, եւ հիմա փող ա պետք, մնում ա քաղաքացին, որպեսզի տուգանքի անսպառ մատերիալ։ Բերում եք, որ ինչ, էլի քաղաքացուն ճզմում եք, բա մի հատ տեսեք, հնարավորությունները ստեղծել եք, թե չէ։ Քանի անգամ ա եղել, որ ավտոբուսում վալիդատորը չի աշխատել։ Հիմա պետք է անկնենք, ստուգենք, եղել ա, թե չի եղել։ Հետո էլ քննիչին, պատկերացնում եք, առնվազն երկու քննիչ պետք է լինի, երկսեռ քննիչ, որտեղ ոչ մի կին թույլ չի տա, որ իրան տղամարդ հսկիչը ստուգի, կամ այդ կնոջը որտեղ եք տանելու ստուգեք, գրպանում ունի, թե չունի։ Ինչ խայտառակություն ա։ Եվ եթե խոսը գնում ա հեշտացման մասին, մի հարց էլ ուղղեմ, վերջի վերջո հույս ունեմ մեկը կպատասխանի։ Ինչպես եղավ, որ հաշվարկա-դրամարկղային ծառայություններ մատուցելու լիցենզիա ունեցող ընդամենը մի ընկերությանը տրվել է մոնոպոլ իրավունք տոմս վաճառելու համար։ Շնորհակալություն։